Բարև ձեզ, այսօր մենք զրուցելու ենք Արևիկ Բադալյանի հետ, ով ապրում է եւ սովորում է Ամերիկայի Նահանգներում։ Բարև Արևիկ ջան։ Բարև Գոհար ջան։ Կխնդրենք հետեւյալ հարցին պատասխանի։ Արևը իմ մոտ ընկալվում է, իբրև Արևին ընկալում է իբրև շատ ուժեղ նպատակասլաց կին եւ ուզում եմ հարցնել, արդյոք հաջողակ լինելու գրավականը աշխատասիրությունն է, նպատակասլացությունն է, թե դա ինչպես ժողովուրդն է ասում, բախտի բան է, հաջողություն։ Գոհար ջան, շատ շնորհակալ եմ իհարկե, որ ինձ դիտարկել ես քո հարցազրույցի համար ու որոշել ես, որ ես հաջողակին եմ։ Ես իհարկե ինձ այդպեսին չեմ համարում, բայց շատ շնորհակալ եմ, որ քո ընկալման մեջ ես այդպեսին եմ, բայց ինձ նպատակասլաց թերևս համարում եմ։ Եվ կարծում եմ, որ եթե այնպեսին ընկալում է, որ թերևս իմ մոտ ինչ-որ բան կյանքում ստացվել է, ինձ թվում է, որ իրականում դրա համար շատ կարևոր է շատ աշխատասեր լինել։ Ես չեմ խաբի, բայց մարդիկ ինձ իրապես աշխատասեր համարում են, ես էլ եմ ինձ աշխատասեր համարում, համեստություն չանեմ, ու ես կարծում եմ, որ եթե ինչ-որ նպատակ ունենում ես, ապա միանշանակ պետք է ամբողջ ուժ ու եռանդը ներդնել դրա համար, որպեսզի ստացվի քո նպատակը։ Իհարկե, այստեղ նաև դերախաղում են, թե որքան են հանգամանքները քո օգտին դասավորվում, դա իհարկե նշանակություն ունի, օրինակ շատ այսպես բառ օրինակ կարա լինի հենց այս կորոնավիրուսի պայմանները, երբ ասենք մարդ կարող է շատ աշխատի ինչ-որ բան ստացվելու համար, բայց լրիվ իրենից անկախ իրավիճակում գուցե եւ դա չստացվի, բայց ես կարծում եմ, որ այդ չստացվելն էլ շատ ժամանակավոր երևույթ է եւ վստահաբար եթե ինչ-որ մի բանի համար մարդ պայքարում է, անպայման ես ուղղակի վստահ եմ, որ կստացվի դա։ Օրինակ, ես իմ կյանքում շատ եմ միշտ ուզում սովորել Ամերիկայի համալսարաններից մեկում եւ դիմել եմ բազմաթիվ կրթաթոշակների Երևանում, եղել է այնպես, որ ես հասել եմ մինչև հարցազրույցի եւ քննությունների փուլը, եղել եմ անգամ այդ սպասման ցուցակի մեջ, այսինքն միշտ ինչ-որ մի փոքրիկ բան չի եղել, որովհետեւ ես ի վերջո կամ այստեղ սովորելու ու ինձ թվում էր մի բան, որ գուցե այդպես էլ կլինի, երևի թե հիմա իմը չի ինչ արած, բայց այնպես ստացվեց, որ տարիներ անց, երբ որ ես եկա այստեղ, իմ մտերիմներից մեկը ինձ պատմեց համալսարանի մասին ու շատ հեշտությամբ ստացվեց այստեղ ընդունվելը, ասենք ամենալավ համալսարաններից մեկը։ Այսինքն պետք է անպայման միշտ ձգտել։ Ներողություն, մենք նշենք, որ դու սովորում ես լավագույն համալսարաններից մեկում, Դյուք համալսարանում, ինչպես ստացվեց, որ Հայաստանում կրթություն ստացած հայաստանյան իրականության մասնակիցը կարողացավ հաղթահարել այդ ամենը եւ ընդունվել այդպիսի համալսարան։ Ուրեմն, այդպես, երբ որ ես այստեղ տեղափոխվեցի, շատ հետաքրքիր ստացվեց, որովհետև կարծես թե իմ ամբողջ անցած ճանապարհը Հայաստանում հենց այս նպատակի համար կարծես լիներ, որովհետև Դյուք ընդունվելու համար պետք է շատ այդպես նշանակալից աշխատանքային փորձ ունենաս եւ ունենաս որոշակի անցած ճանապարհ եւ այդպես ուղղակի եթե չունես այդ փորձը քեզ պարզապես չեն դիտարկի սրա համար ու ես հիմա երբ որ հետադարձ հայացք եմ գցում երբ մտածում երևի թե ճիշտ էր որ այն տարիներին երբ որ ես դիմում եի այստեղ սովորելու համար ոչ մի անգամ չէր ստացվում որովհետեւ երևի ես պետք է ունենայի այս փորձը որպեսզի կարողանայի ընդունվել Դյուք ու սովորել իսկ Դյուքը իհարկե աշխարհի ամենալավ համալսարաններից է միշտ լավագույն տասնյակում է, շատ լավ համալսարան է ու այնտեղ ընդունվել իհարկե հեշտ չի։ Ես սովորում եմ մագիստրատուրայում, շատ բան չեմ կարող ասել բակալավրիատի համար, բայց մագիստրատուրայում նախ իրենք մեծ ուշադրություն են դարձնում քո անցած ուղուն, թե ինչ աշխատանքային փորձ ունես, որքանով է այդ աշխատանքային փորձը համահունչ քո ընտրած մասնագիտությանը, շատ մեծ նշանակություն ունի դա։ Երկրորդը իհարկե պետք է իմանաս անգլերեն, միանշանակ առանց դրա անհնար է, եւ այստեղ մագիստրատուրայում ընդունվելու համար ինչ որ բարդ քննություններ հանձնելու կարիք չկա, իրականում իրենք քո անցած ճանապարհին են նայում, դու լրացնում ես դիմումաձև դու գրում ես երկու էսե, առաջինը թե ինչ ես ուզում սովորել
Եվ երկրորդը, քանի որ ես սովորում եմ public policy, իրենք ուրեմն երկրորդ տեսեն պետք է գրես մի policy վերաբերյալ, որը հայերեն քաղաքականություն, ռազմավարություն, հա, դրա վերաբերյալ քո դիտարկումները, կարծիքներն ու առաջարկությունները, եւ իրենք հաշվի առնելով այդ քո գրած էսսեները որոշում են արդյոք ընդունվեց թե չէ, եւ բնականաբար իհարկե նաեւ տեսնում են թե դու որտեղ ես կրթություն ստացել, շատ մեծ ուշադրություն են դարձնում այստեղ GPA-ին, որը քո գնահատականների հանրագումարն է, սովորաբար այստեղ 4-ը համարվում է տենց չի լինում, այդ նշանակում է դու միշտ գերազանցիկ ես եղել, հա, եթե չեմ սխալվում 3.98 չէ, այսինքն շատ մոտ էր դրան, եւ իհարկե իրենք նայում են քո անգլերենի տեխնիկները, կարող ես անցնել կամ IELTS կամ TOEFL, եթե դու ուրեմն արտերկրի ուսանող ես, ես IELTS-ի հանձնել, եւ այդքանը մեր դպրոցում չկա մաթեմատիկա, սովորաբար բոլոր մյուս տեղերում պահանջվում է, բայց մերը քանի որ ավելի հումանիտար էր, մենք չունեինք։ Ու այդպես հետո ընդունվեցի, շատ ուրախացա իհարկե դրա համար։ Ու արդեն մի տարի է, որ ես սովորում եմ։ Արև ջան, հրաշալի է, հետաքրքիր է, եթե զուգահեռներ տանելու լինես Հայաստանում սովորած տարիների, բուհական համակարգի մեր եւ ամերիկյանի միջև, այստեղ ինչն է կարևորվում, այդտեղ ինչն է կարևորվում, խնդրում եմ մի քիչ փակագծեր բացեք։ Ես անկեղծ ասած սովորել եմ Հայաստանում 2000-2005 թվականներին, այսինքն մոտ 15 տարի առաջ, գուցե շատ բան հիմա փոխվել է, բայց ես կացեմ այն իմ փորձը, որ ես ունեցել եմ ես սովորելու ընթացքում։ Հիմնական տարբերությունը, որ ես նկատել եմ, որ շատ մեր դասերի հիմնական մասը անցնում է քննարկումների մեջ։ Այսինքն մենք նախապես դասախոսը մեզ տալիս է նյութը, որի շուրջ լինելու է այդ դասը, նախ սկսվելուց սեմեստրը սկսելուց իրենք ես տալիս են, թե ամբողջ սեմեստրը դու ինչ ես սովորելու։ Եվ դու արդեն գիտես ամեն քո դասը ինչի մասին է լինելու, թե ինչ պետք է կարդաս, ինչ տնայիններ պետք է անես եւ այլն, ու դու գնում ես դասին արդեն պատրաստ։ Այսինքն դու ամբողջ նյութերը պետք է կարդաց լինես, սովորած լինես, ու դասը ընթանում այդ նյութի քննարկման շուրջ։ Այսինքն իրենք ակնկալում են, որ դու արդեն, քանի որ այս դպրոցը միջին կարիերա ունեցող ուսանողների համար, այսինքն իրենք ենթադրում են, որ դու ունես փորձ, ունես գիտելիքներ եւ կարող ես քննարկումների արդյունքում շատ ավելին ստանալ, քան ուղղակի լսելով դասախոսին, ու քանի որ մեր լսարանում է ուսանողների բազմազանություն կամ աշխարհի տարբեր երկրներից, բոլոր մայրցամաքներից, այդ փորձը, երբ որ լսում ես մի հարցի վերաբերյալ բոլորի դիտարկումները, բոլորի աշխարհայացքը, դա ամենամեծ բանը, որ դու կարողանում ես սովորել, այսինքն այդ կարծիքների բազմազանությունը։ Քննարկումները շատ են, ու այդ հրաշալի է ուղղակի շատ է կարդալու նյութերը, շատ, այսինքն երբ որ մեր դասերը սկսում է, ես չեմ խափի, ես օրվա 24 ժամից 18-ը սովորում եմ, շատ ծանր է, բայց շատ հետաքրքիր նաև, շատ, մեծ ուշադրություն է դարձնում, որպեսզի չլինի գրագողություն, եթե հանկարծ Աստված մի արածցե, գրագողության մեջ բռնվեցիր, ուղղակի քեզ համալսարանից հանում են, վերջ, ու ինքը այսպես բիծա քո վրա մինչև քո կյանքի վերջ, այնպես որ այդ օրենքա սրբության կանոնը, որը ոչ մեկ չպետք է խախտի, ու իրապես հեռացման դեպքեր եղել են համալսարանում։ Դասախոսները շատ հետաքրքիր ու անցյալ փորձառություն ունեն, բոլորը իրենց գործի պրոֆեսիոնալներն են եւ միաժամանակ նաեւ ակադեմիական են։ Իրենք աշխատել են 20-30 տարի իրենց ոլորտում, հետո գնացել են ակադեմիական աշխարհ, ու այդ խառնուրդը շատ այսպես հետաքրքիր փորձառություն է քեզ տալիս։ Բայց բան բաներ կան իհարկե, միայն գովեստը չասեմ, մի բան կա, որ ինձ այդքան էլ դուր չի տալիս, օրինակ, որ եթե դու լինես մի անձ, որի աշխարհայացք, քաշեքներ այդքան ձևավորված չեն, շատ ամերիկանացվում ես, ոնց ասեմ այդ բառը երևի հորինել եմ, այսինքն
Ահա, այսինքն իրենք շատ հստակ նուրբ քեզ ուղղորդում են դեպի հստակ աշխարհայացք եւ հստակ արժեքներ, որը եթե դու արդեն ձևավորված մարդ ես, կարող ես այսպես ուղակի ընդունել, հա, սպունգի նման ու դա դառնա քոնը։ Միշտեր գուցե եւ այն ինչ որ դու ես որպես մարդ, այսինքն այստեղ էլ շատ զգույշ պետք է լինել։ Օրինակ շատ բաներ կան, որոնց հետ ես համաձայն չեմ, իմ համար միշտ այդ քննարկումներին ասում եմ, բայց չէ, օրինակ ես կարծում եմ, որ այսպես չի, ու դասախոսն էլ սա զգուշորեն ու նուրբ ձևով ուզում է քեզ համոզի, որ չէ, ինձն է ճիշտ։ Քան այստեղ է պետք է շատ այդպես լինել։ Օրինակ ցանկացած օրինակ, որ մենք սովորում ենք որպես լավ օրինակ, դա միշտ Ամերիկայի օրինակն է, որ իրենց կառավարման համակարգը համարում են աշխարհում լավագույնը։ Իրենք համարում են, որ իրենց տնտեսական քաղաքականությունը ամենալավագույնն է։ Ցանկացած բան, օրինակ, հիմնված է դրա վրա, միշտեր ասենք բաներ կա, որ ես համաձայն չեմ, օրինակ։ Օրինակ շատ քարոզվում այս լիբերալիզմին եւ լիբերալիզմի գաղափարախոսությունը, որը գուցե եւ դու այդքան էլ համաձայն չես, բայց այդ է հիմնական ուղղությունը, այսպես կարմիր գիծը, որ գնում է օրինակ բոլոր գրականությունում, որ տալիս են։ Օրինակ ինձ այդ կաներ դուր չի գալիս, ես կուզեի, որ մենք բոլոր գաղափարախոսություններից նայենք հարցին։ Բայց նորից եմ ասում, եթե դու կայացած մարդ ես, իհարկե քեզ համար ավելի հեշտ է ասել, որ գիտես իմ արժեքին այդքան էլ չի այդ արժեքին համապատասխան։ Իհարկե կրթության որակը աննկարագրելի է, շատ այն ծառայությունները, համակարգը, այդ համալսարանի կառուցվածքը, այն բոլոր լաբորատորիաները, ուսումնական գրադարանները, այն ամեն ինչ որ քեզ տրված է, ես այդպիսի բան կյանքում չեմ տեսել, անկեղծ ասած։ Այնպես որ շատ համար ստեղծված է, որ ինքը հրաշալի կրթություն ստանա, բոլոր պայմաններում։ Ամեն ինչ։ Գրադարանում դու նախ կարող ես գնալ գրադարան եւ բոլոր գրքերից օգտվել, բայց միաժամանակ կա նաեւ on-line գրադարան, որ ամեն ինչ այնտեղ է, քեզ տարվից տրվում է բաժանորդագրություն բոլոր հնարավոր ամսագրերին, գիտական հրատարակություններին, չկա մի բան, որ դու ուզում ես տեսնել եւ դու դրա չես կարող դա ունենալ։ Քեզ միանգամից դա տրվում է, ցանկացած գիր, կամսագիր, հոդված, ինչ ուզես, մենակ դու սովորի, ամեն ինչ տրված է քեզ, դրան զուգահեռ կան տարբեր խմբակներ, որ դու գնալ, լրիվ անվճար, իհարկե այդ ամեն ինչը քո վճարի մեջ արդեն մտնում անվճար չի, բայց մտնում է։ Ուրեմն կա հատուկ հսկայական, ուրեմն մարզասրահ, որտեղ գնալող, յոգա, ինչ հոգեբան, հիվանդանոց կա համալսարանում, որ եթե դու քեզ վատ ես զգում, հիվանդանոց 2 քայլի վրա է, գնա այնտեղ։ Մի խոսքով ինչ ուզես, դու մենակ սովորի, այնպես որ հրաշալի է, չի, շատ ուրախ եմ, որ այդ հնարավորությունը։ Արև ջան, բլոգ ես վարում, որտեղ հետաքրքիր քո փորձով ես կիսվում Ամերիկայի մասին, ուսանողների մասենք ինչ 10 պատճառ ինչու սիրել Ամերիկայի Միացյալ Նահանգները, ինչպես դիմել այսինչ համալսարան, ինչպես լուծել այսինչ խնդիրը։ Մի քիչ խնդրում եմ ներկայացնես քո վլոգը, որն է նպատակը եւ ինքը ժամանակ չի խլում քեզանից, որ մի հատ էլ քո փորձով Շնորհակալ եմ շատ, որ նշեցիր դրա մասին։ Ես իհարկե մի նյութել ունեմ, որտեղ 10 պատճառ ինչու չեմ սիրում ԱՄՆ-ը։ Ես աշխատում եմ շատ այդպես անկողմնակալ չլինել, կողմնակալ չլինել, լինել ինչքան հնարավոր է ավելի այդպես օբյեկտիվ, ինչքան հնարավոր է։ Անկեղծ ասած, երբ որ տեղափոխվել էր, այնքան իմ մոտ այդպես ինֆորմացիա կար կուտակված, որ ես այդպես ցանկություն ունեի կիսվելու բոլորի հետ։ Հատկապես այդպես շատ բաներ կան, որոնք այնքան հետաքրքիր էին ինձ համար, երբ որ դու նոր ես գալու, քո համար ամեն ինչ անսովոր է, բաներ կա, որ շատ սիրում ես, բաներ կա, որ ասում ես, ու այդպես ներքին շատ մեծ ցանկություն էր կիսվելու, իհարկե ինքը նաև շատ ժամանակատար է, ինչ խոսք չթաքցնեմ, իսկապես ժամանակ է տանում, որովհետև ես փորձում եմ այն ինչ որ ես պատմում եմ իմ վլոգի ընթացքում, իսկապես այդպես հիմնավորված լինի, այդպես ուղղակի միտքի, որ ասում եմ, միշտ ուզեմ հիմնավորեմ, հետաքրքիր լինի, ինչի այսպես, իմ փորձից ելնելով, դրա համար ինքը ահագին ժամանակ է, ինչ թաքցնեմ, բայց իմ հիմնական նպատակը, երբ որ ես սկսեցի, ինձ երբ որ նոր էի տեղափոխվել,
էին գրում, ոնց գանք, ինչ անենք, այսպես ինչ որ հարցեր էին տալի ու իմ մոտ միշտ այդ տպավորությունն էր, որ մեր մոտ այդ ցանկությունը գնալու այնքան ինքնաբուխ եւ չհիմնավորված, որ չգիտեմ ինչի բոլորի մոտ կարծես այդպես ցանկությունն է, որ մենք պետք է անպայման գնանք ու միշտ անպայման լավա լինելու։ Միշտեղ այդպես չի, բացարձակ այդպես չի։ Ու իմ հիմնական նպատակը իմ նյութերում, որ ես միշտ պատմեմ եւ լավը եւ վատը, եւ թե ինչքան երկար է այդ էմիգրացիոն process-ը եւ ինչքան ծախսատար է, իմ միակ նպատակը այն է, որ եթե մարդը որոշումը գալ, ապա դա պետք է անպայման հիմնավորված որոշում լինի։ Ոչ թե որ պահի տակ ընդունեցին որոշումը, որ հիմա ինձ քաղաքական վիճակը դուր չի գալիս, չգիտեմ, ես իմ ղեկավարին չեմ սիրում կամ սիրում եմ եւ դրա համար ուզում եմ գնալ, այլ որ դա պետք է խիստ հիմնավորված որոշում լինի, հաշվի առնելով բոլոր ռիսկերը, հաշվի առնելով բոլոր օգուտները, ինչու՞ չէ նաեւ արդյոք դուք վստահ եք, որ դուք պատրաստ եք այդպես հիմնովին ձեր կյանքը փոխել, որովհետև էմիգրացիան հսկայական ստրես է։ Ինքը շատ ծանր բան է, որի միջով դու գնում ես, ու ինչքան էլ կողքից մարդիկ կարող ձեզ ասեն, «Վայ, Ամերիկայում կյանքը այնքան լավ է, ստեղ ամեն ինչ թափած է, դոլարը ծառերից աճում է», այդպես չի, բացարձակ այդպես չի, ու ես հենց դրա մասին եմ ասում, որ դուք պետք է հստակ պատրաստ լինեք, որ դժվար է լինելու, եւ եթե ուզում եք, ապա եթե ձեր որոշումն է, դուք վստահ եք, որ դա է ինչ որ դուք ուզում եք ձեր կյանքում, ապա սա իմ փորձն է։ Այս է։ Կոնկրետ քո անձնական պատճառ կար, դու քո սիրած մարդու հետ ես ամուսնացել եւ այդ պատճառով ես տեղա։ Այլ թե ինչքան ես դու սիրում Հայաստանը եւ ինչքան ես կարոտում։ Հա, ու հատկապես երբ որ գալիս ես այստեղ ու մի տեսակ այսպես քեզ հնարավորություն է տրվում, գիտես, երբ որ դու ներսում ես ամեն մի փոճուրիկ բանը, երբ որ պատահում է, քեզ համար դա մեծ ոնց որ տրագեդիա լինի, ասում ես, բայց ինչի՞ սենց, բայց այստեղ որ գալիս ես, որ երկին էլ այնքան հսկայական է, ու երբ որ դու նայում ես Հայաստանում ինչ է կատարվում, ինքը իմ համար ավելի ես սենց ինչ որ մի տեսակ ավելի գլոբալ առումով եմ հնարավորություն ստանում նայելու, հասկանալու, որ ցանկացած բան ինչ որ շփայի արդյունք է, ինչ որ զարգացման փուլ է, այսինքն այդ հնարավորությունը ինձ մի քիչ ուրիշ անկյունից դիտարկելու, գուցե նրա համար, որ ես այնտեղ չեմ ամեն օր, նաև օգնում է, մի քիչ ավելի օբյեկտիվ նայելու իրերին, ինչ որ կատարվում է, բայց իհարկե շատ ես կարոտում։ Արև ջան, հետաքրքիր է, ինչ խորհուրդ կտաս այն երիտասարդ կանանց, երիտասարդներին ընդհանրապես, որոնք պատրաստվում են կրթություն ստանալ արտասահմանում, կոնկրետ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Քո փորձից Ես կասեմ, որ դա հրաշալի որոշում է։ Ես իհարկե շատ բախտավոր եմ, որ սովորում եմ ամենալավ համալսարանում եւ մի քիչ կդժվարանամ ասել, թե մյուս համալսարաններում ինչպիսին է, որոնք այդ լավագույնների մեջ չեն, բայց վստահ եմ բոլոր համալսարաններն են այստեղ լավը, որովհետեւ իրենք ունեն հստակ ուղենիշներ, չափորոշիչներ, որոնց պետք է համապատասխանեն։ Կասեմ, որ դա հրաշալի փորձառություն է, որովհետև դու հնարավորություն ես ստանում լրիվ ուրիշ մշակույթում ապրել, լրիվ ուրիշ ազգերի ներկայացուցիչների հետ շփվել, դու ինքդ ես քեզ սկսում ճանաչել, ինքդ քեզ սկսում ես կողքից նայել, քո արժեքները քո համար ավելի են սկսում կարևորվել, ինչքան էլ այստեղ այդ փորձում են այդ գլոբալիստական ու լիբերալ արժեքներ, որ իրականում բաց չի, շատ համապատասխանում այն մարդկանց համար, ովքեր ապրում են նման հսկայական երկրներում, այդ ամեն ինչը ես հասկանում եմ ինչի այդպես, բայց երբ որ մենք օրինակ նման փոքր երկրից են գալիս ու դու տեսնում ես այս մեծ աշխարհ, այս ամեն ինչը, դու քո ազգային ավելի ես սկսում գնահատել, չգիտեմ, իմ բարակայում այդպես էր, ասենք, մեր արժեքները, մեր պատմությունը, մեր մշակույթը իմ համար շատ ավելի այդպես կարևորվում են, հատկապես երբ որ ցանկացած քննարկման ընթացքում իրենք քեզ հարցնում են, այ դու որպես այս ազգի ներկայացուցիչ, այս մշակույթի կրող, այս ուրեմն այս երկրում ապրած մարդ, ինչպիսին է քո կարծիքը, ու իրենք էլ են շատ կարևորում հենց քո կարծիքը, որովհետև դու ես քո այդ անցյալը, այսինքն այդ այնքան կարևոր է քո համար դառնում, որ օրինակ իրենց համար մենք շատ հետաքրքիր ենք, որովհետև ծնվել ենք սովետական միությունում, ապրել ենք պատերազմի ժամանակ, անցել ենք այդ ամբողջ տրանսֆորմացիան միջոցով ու հիմա փորձում ենք ժողովրդավարություն կառուցել կամ ինչ-որ տնտեսական փոփոխություններ անել, այդ ամենը իրանց համար sense շատ հետաքրքիր, շատ sense փորձառություն է, որովհետև իրանց համար իրենք արդեն զարգացման տնտեսական եւ քաղաքական մի այլ փուլում են, որը ավելի
ստաբիլ է, այդպես ցնցումներ իրանց մոտ չի լինում, ու իրանց համար այդ աման ոնց դրա արդյունքում ինչ եղավ, այ եթե այդ կոնտեքստով ես նայում ես խնդրին, ոնց է պատկերացնում, շատ այդպես գնահատվում, այնպես որ ես շատ խորհուրդ եմ տալի, եթե ունեք այդ հնարավորությունը ու ցանկությունը անպայման սովորեք։ Արև ջան, հետաքրքիր է, եթե ժամանակ ես ունենում, հիմա իհարկե on-line կրթության ես անցել, վերջին գիրքը, որ թերթել ես գեղարվեստական, եթե եղել է գեղարվեստական, որն է։ Այնքան լավ գուցե Շատ լավ բան ասացիր, որտեղ այսօր մտածում եմ, որ ինչ վախուց ես գեղարվեստական գիրք չեմ կարդացել։ Շատ լավ բան ասացիր, որտեղ իսկապես այսօր ամբողջ օրը դեմ մտածում, անկեղծ ասած, այս վերջին տարին չխաբեմ, ես գեղարվեստական գրականություն չեմ կարդացել, որտեղ ամբողջ այդ մեր լեկցիաները եւ այդ ամբողջ գրականությունը որ կարդում ենք, բայց վերջին իմ գիրքը որ եղել է այդ Դոստոևսկին է, որովհետեւ չգիտեմ ինչի էր մոտը տենց այդ զգացողությունը այդ կարդալու։ Բայց հիմա էլի կսկսվի դասերս, էլի կանցնենք մեր գրականության ընթերցանությանը, հետո հույս ունեմ ժամանակ ունենա, որ նստեմ գիրք կարդամ։ Տանում դու շատ ակտիվ մասնակցում էիր մշակութային միջոցառումների, առանցքում էիր, համ այդ լավագույն համերգներ, լավագույն ցուցահանդեսներ, այդտեղ հասցնում ես։ Անկեղծ ասած, ես ապրում եմ Հյուսիսային Կարոլինայում, Ռալի քաղաքում, մեր քաղաքը 1 միլիոնանոց քաղաք է, շատ մեծ չի Ամերիկայի ստանդարտներով, բայց մենք ունենք շատ լավ համերգասրահ, ունենք թատրոններ, այստեղ համալսարանների ներսում են ամեն անգամ տարբեր համերգներ կազմակերպվում, շատ ակտիվ է մշակութային կյանքը, մի հրաշալի ցուցասրահ կա, պատկերասրահ կա, այսինքն անգամ մի նահանգում, որը չի համարվում այդպես կենտրոնը Ամերիկայի, ամեն ինչ այստեղ ստեղծված շատ մեծ ուշադրություն է դարձվում մշակութային կյանքին, իդեպ էլ ասեմ։ Ու մեկ-մեկ գնում ենք համերգների, իհարկե այնքան հաճախ չէ, ինչքան Հայաստանում, բայց ես շատ եմ սիրում դասական երաժշտությունը, դրա համար մեկ-մեկ երևի տարի մի 2-3 անգամ հասցնում ենք գնան գոնե, որովհետև ու շատ լավ են այդ համերգների, իդեպ էլ ասեմ, շատ ես մեծագույն հաճույք եմ ստանում։ Բայց իհարկե ես ասեմ Երևանում այն համերգները, որ մենք ունենում ենք այդ մեծագույն աստղերը, որ գալիս էին Երևանյան հեռանկարներ, չէ՞։ Նման մեծության աստղեր այս քաղաքում չեն գալիս, ասեմ։ Գրեմի մրցանակակիրներ, ապշելու բան է, այդ նման որակի մեծագույն աստղեր, որ գալիս են Երևան ու համերգներ են տալիս, այդ մենք ընդունում ենք այդ ոնց որ այդպես էլ պիտի լինի, բայց այդ մեծ բախտավորություն է, անկեղծ եմ ասում։ Ամերիկայի նման հսկա երկրում։ Հա, ասենք այտենց երաժշտի լսելու համար պետք է գնաս Նյու Յորք կամ Վաշինգտոն։ Օրինակ մեր մոտ չեն գալիս։ Մեր մոտ մենք ունենք մեր սիմֆոնիկը, որը լավն է, շատ լավն է, բայց ասենք նման որակյալ որ գալիս են։ Հետաքրքիր է, առաջին մշակութային շոկը այդտեղ հաստատվելուց հետո որն էր, ինչ առիթ։ Ո՞й, ինչ լավ հարցություն։ Ես ճիշտ ասած մի անգամ էլ եղել միջև տեղափոխվելը ու Նյու Յորքում է եղել, Վաշինգտոնում, Ֆիլադելֆիայում, Լաս Վեգասում, Լոս Անջելեսում, այսինքն Ամերիկա մի քիչ փոճուր տեսել էի ու երբ որ տեղափոխվեցի այստեղ երևի իմ համար ամենամեծ տարբերությունը կենցաղն է։ Այդպես ավելի ինձ այդքան շոկ չէր իմ համար, ինչքան երկրի կառուցվածքը եւ մնացյալը, որքան կենցաղը, որտեղ շատ տարբեր է, շատ տարբեր է կենցաղ, ոնց են մարդիկ վարում, շատ ավելի թեթև են ամեն ինչին վերաբերվում, ասենք կանայք ավելի հանգիստ են ամեն ինչին վերաբերվում, այդքան իրանց չեն տանջում հայկանանց նման, ասենք չկա ճաշ Հետո ինչ կգնան ինչ-որ մի բան կպատվիրեն, չեն հասցրել տունը մաքրեն, չենք հասցրել տունը մաքրեն։ Ինենք իմ համար է սկսվում ոնց ճաշ չկա, ոնց տունը չենք մաքրել։ Հետո ընթացքում ես էլ եմ մի փոքր արդեն փորձում ավելի հանգիստ այդ ամեն ինչին վերաբերվել, որովհետև տեսա քո կյանքը ավելի կոմֆորտ է դառնում։ Օրինակ որևէ մեկը այստեղ արդյունք չի անում, որևէ մեկը չկա այդպիսի բան։ Ու կենցաղը ավելի հեշտ է դարձած, կա բոլոր հնարավոր տեխնիկան տանը դրված է, որ կնոջ կյանքը հնարավորինս հեշտ լինի, աման լվանալու սարքն է դրած, հագուստ չորացնելու սարքն է դրած, ամեն ինչ ուզում ես այստեղ կա, որպեսզի քո կյանքը այսքան հնարավոր է հեշտ լինի։ Դե գուցե դա գալիս է նրանից, որ նրանք շատ աշխատում են այստեղ։
ու պետքա ժամանակը ինչքան հնարավոր է սեղմ լինի ու օգտագործես ավելի արդյունավետ։ Իսկ թվում է այդել ունի, բայց իհարկե կենցաղը շատ տարբեր է։ Արև ջան, հետաքրքիր է, շատ երիտասարդներ մտածում են, որ կգնան արտերկրում կսովորեն եւ լավ աշխատանք կգտնեն։ Այդ նպատակն են նաեւ Հայաստանից ցանկանում գնալ դրսում սովորել։ Արդյոք հեշտ է Ամերիկայի Միացյալ Նահանգներում աշխատանք գտնելը։ Չէ։ Հեշտ չի բացարձակ։ Ես իմ փորձից ասեմ, ես այստեղ երբ որ տեղափոխվեցի, ես սկսեցի աշխատել, փոքրիկ մարքեթինգային կազմակերպություններ, որտեղ աշխատում էի, եւ շարունակում եմ որոշակիորեն այնտեղ աշխատել, նաեւ դասերին զուգահեռ, բայց բնականաբար ավարտելուց հետո ես մտածում եմ ուրիշ տեղ աշխատելու մասին, ավելի մասնագիտությամբ, հեշտ չի մի քանի պատճառներով, որովհետեւ նախ եթե Երևանում դու ասենք շատ մարդ չկա, որ ավարտել է Duke կամ Oxford կամ Harvard, հա, կան իհարկե մարդիկ, որոնք սովորել են, բայց այնքան չի ինչքան այստեղ։ Այստեղ դու 1000-ից մեկն ես, ու մրցակցությունը շատ է։ Եթե դու ուզում ես աշխատանքի ընդունվես, լրիվ այլ մեխանիզմ է, թե դու ինչպես պետքա գտնես այդ աշխատանքը։ Եթե մեր մոտ դու կարող ես անվարկել քո CV-ն եւ իրապես քո CV-ն կնայվի եւ քեզ կկանչվի հարցազրույցի, այստեղ բացառվում է։ Մարդիկ ստանում են հազարավոր CV-ներ մի աշխատանքի համար, բնականաբար որևէ մեկը հազարավոր CV-ներ չի նայում, դրա համար շատ կարևորվում է network ասվածը, այսինքն դու պետքա ճանաչես մարդկանց, պետքա որևէ մեկը քեզ խորհուրդ տա, պետքա որևէ մեկը քեզ ռեկոմենդացիա տա, իսկ մեր համար, երբ որ մենք նոր ենք տեղափոխվել եւ որևէ մեկին չենք ճանաչում, օրինակ Երևանում ոնց է, դու ունես քո դպրոցական շրջապատը, քո համալսարանական, հետո աշխատում ես ու այնպես է ստացվում, որ ամբողջ քաղաքին ճանաչում ես։ Ու գալիս է այստեղ ու դու ոչ ունես դպրոցական ընկերներ, ոչ ունես համալսարանական ընկերներ, քո ընտանիքն է ու դու զրոյից սկսում ես ստեղծել քո այդ network ասվածը։ Դա քո կյանքը բավականին բարդացնում է, որովհետև եթե կա մեկը, որին ես եւ նույն մարդը նույն որակավորումներով դիմում ենք, եւ եթե իրեն ճանաչում են, ոչ թե բարեկամ եւ հարևան սկզբունքն է, չէ, պարզապես ճանաչում են, ապա իր շանսերը ընդունվելու այդ աշխատանքին շատ ավելի բարձր է։ Երկրորդը, ինչքան էլ որ դու անգլերեն լավ տիրապետես, միևնույնն է քո մայրենի լեզուն չի։ Այսինքն քո հայրենի իմացությունը, անգլերենի իմացությունը շատ տարբեր է, ու դա էլ շատ խանգարում, օրինակ ես զգում եմ, որ ինչքան էլ ես անգլերեն լավ գիտեմ, միևնույնն է դա իմ մայրենին չի, ու պահի տակ լինում է մի բառ, որ ասում ես, այս բառը ո՞նց էր անգլերեն, ու այդ խնդիրը օրինակ ամերիկացու մոտ երբեք չի առաջանա։ Հետո իրենց մշակույթը լրիվ տարբեր է։ Եթե մեր մոտ մարդկային հարաբերությունները լրիվ այլ են, եթե ինչ-որ խնդիր է լինում, դու կարող ես գնալ այդ մարդու հետ պարզապես այդ խնդիրը քննարկել եւ անցնել, այստեղ այդպես երբեք չի լինում։ Դա այսպես դառնում է կոլեգիալ նիստ։ Այսինքն այնքան տարբերություններ կան, որոնք որ պետք է հաշվի առնել, պլյուս շուկան շատ մրցակցային է, շատ մրցակցային է։ Այն միտքը, որ դու ավարտում ես Duke-ը եւ դու կլինես ամենապահանջված մասնագետը, ուղղակի իլյուզիա է։ Էլի դու պետքա շատ աշխատես, շատ տքնես, այն մեր նպատակասլացության մասին, որ խոսում ենք, այսինքն պետքա էլի շատ ջանք գործադրես, որպեսզի ունենաս այն աշխատանքը, որը ուզում ես։ Իհարկե կան այլ աշխատանքներ, որոնք հենց հիմա կարող ես գնալ ու ընդունվել, բայց եթե դու ուզում ես լավ վարձատրվող, հետաքրքիր, արդյունավետ, քեզ հաճույք պատճառող գործ ունենալ դժվար է։ Արև ջան, մի այսպեսի հարց էլի, գուցե մի քիչ անհեթեթ ձևակերպեմ, ըստ քեզ ո՞րն է երջանիկ, կայացած եւ ուժեղ կինը։ Եվ դու քեզ արում ես։ Գոհար ջան, ես ինքս այնքան կասկածներ ունեմ իմ մեջ, թե ով եմ ես, ինչ եմ արել։ Միշտ sense, ասենք, ես իմ քույրիկի հետ միշտ դրա մասին խոսում եմ, բայց ես sense եմ, բայց ես sense եմ, ու ես ինքան շնորհակալ եմ, որ դու ինձ այդպես ես տեսնում, բայց ինձ թվում է իմ համար ամենակարևոր բանը այդ ներքին հանդարտությունն է, ներքին հարմոնիան է, ներքին գոհունակությունն է, ներքին բավարարվածությունն է, իմ համար այդ ամենակարևոր զգացողությունն է, ու եթե կինը
Եթե ինքը գրավել է աշխարհի բոլոր, չգիտեմ, երազանքի աշխատանքները, ունի աշխարհի ամենալավ տուն, ունի աշխարհի ամենա, չգիտեմ, մեծագույն բանկային հաշիվները, չգիտեմ, հա ինչ որ մենք մտածում ենք, երբ որ, բայց չունի իր այդ ներքին հանդարտությունն, ինքնաբավությունը, ինձ թվում է միևնույն այդ երջանկությունն ու այդ բավարարված լինելու զգացումը մեկը չկա։ Իսկ գուցե կա մեկը, որ ունի շատ փոքրիկ տուն, շատ համեստ ապրում, հա, այսինքն գուցե մեր այս ստանդարտներով չի համապատասխանում այդ հաջողակին, բայց ինքը շատ երջանիկ է, ինքը շատ ինքնաբավ է, ինքը շատ բավարարված է։ Ինձ թվում է, այդ շատ տարբեր է ու իմ համար է դա, երբ որ ես ներքին հարմոնիայի մեջ եմ ինքս իմ հետ ու շատ երջանիկ եմ իմ ունեցածով, շատ բավարարված եմ ու շնորհակալ եմ նրա համար, ինչ որ կա այսօր։ Ինձ թվում է այդ է։ Բայց իհարկե պետք է դառնա, որպեսզի դու ավելի նույնիսկ ցուցկես։ Արև ջան, անչափ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար ու ամենայն բարիք եմ մաղթում քեզ։ Շնորհակալ եմ Գոհար ջան, շատ շնորհակալ եմ, որ դու ինձ այդպեսին ես տեսնում։ Ես իսկապես շատ զգացված եմ ու շնորհակալ եմ շատ։ Պատակասլաց ու գեղեցիկ կնոջ օրինակ ես, լավագույն օրինակ։ Իմ համար դու ես այդպեսին։ Շնորհակալ եմ Գոհար ջան։ Ես էլ։